Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղեր ձեռնարկել Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին անկախության օրվա արթիվ, որում ասված է. Մեծարգո պարոն նախագահ, Հայաստանի Հանրապետության և իմ անունից ջերմորեն շնորհավորում եմ ձեզ և Միացյալ Նահանգների բարեկամ ժողովրդին անկախության օրվա կապակցությամբ. Միացյալ Նահանգները և իր ժողովուրդը պետության կերտման բարդ գործընթացն անցել են անկախության գաղափարի շուրջ համախմբման, ժողովրդավարական ապագայի տեսլականի ձևավորման և դժվարությունները միասնաբար հաղթահարելու ճանապարով։ Միացյալ Նահանգները շարունակական առաջնորդություն է տանում ժողովրդավարության հարցում, իր նպաստն է բերում ազատության, հավասարության և մարդու անոտարելի իրավունքների հիմնարար արժեքների առաջմղմանը բազմաթիվ երկրներում։ Վերջին տարիներին հայ-ամերիկյան ակտիվ երկկողմ հարաբերությունները խոստումնալից են, հատկապես ժողովրդավարական բարեփոխումների, օրենքի գերակայության ամրապնդման և կոռուպցիայի դեմ պայքարի ոլորտներում։ Ուրախ եմ արձանագրել, որ մեր կառավարությունների միջև առկա է փոխ վստահության վրա հիմնված համագործակցություն, ինչը հնարավորություն է տալիս արդյունավետ կերպով հասցեագրելու առկա մարտահրավերները և առավել ամրապնդելու մեր պետությունների ու ժողովուրդների միջև կապը։ Մենք բարձր ենք գնահատում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության, ինքնիշխանության և ժողովրդավարության աջակցության հարցում Միացյալ Նահանգների դիրքորոշումը, որը գործնականում դրսևորվեց 2021-22 թվականների ընթացքում։ Մենք բարձր ենք գնահատում նաև Միացյալ Նահանգների ջանքերը հարավային Կովկասում երկարատև և կայուն խաղաղություն հաստատելու Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման և Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հասցեագրման ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետությունը շարունակում է հավատարիմ մնալ խաղաղության օրակարգին, հանուն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության, անձեռնմխելիության, հանուն անկախության, ինքնիշխանության և տարածաշրջանում երկարատև խաղաղ զարգացման։ Նախագահ, կրկին շնորհավորում եմ ձեզ անկախության օրվա կապակցությամբ, մաղթում ձեզ և Ամերիկայի ժողովրդին բարօրություն, խաղաղություն և շարունակական առաջընթաց։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության Թվիտերյան պաշտոնական միկրոբլոգում շնորհավորանք է տեղադրվել Միացյալ Նահանգների ժողովրդին ուղված անկախության օրվա կապակցությամբ։ Մեր ամենաջերմ և անկեղծ շնորհավորանքները Միացյալ Նահանգների ժողովրդին անկախության 247-րդ տարեդարձի կապակցությամբ։ Մենք բարձր ենք գնահատում մեր սերտ բարեկամությունը, ռազմավարական երկխոսությունը և բազմակողմանի գործընկերությունը, հիմնված ընդհանուր ժողովրդավարական արժեքների վրա։ Շնորհավոր հուլիսի 4 սիրելի ամերիկացիներ։ Պաշտոնական այցով Լեհաստանում է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը։ Հայաստանը շարունակում է անցնել մեծ դժվարությունների միջով, բախվելով անվտանգության սպառնալիքներին, ընդգծել է ազգային ժողովի նախագահը Վարշավայի Կազմիր Պուլասկի անվտանգության գիտահետազոտական կենտրոն հիմնադրամի փորձագետների հետ հանդիպմանը։ Հայ պատվիրակները մանրամասնել են Հայաստանի հանդեպ ադրբեջանական շարունակվող ագրեսիայի հետևանքները, շեշտելով, որ Ադրբեջանը կոպտորեն խախտում է միջազգային իրավունքի սկզբունքները և սպառնում Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ադրբեջանը կոպտորեն խախտելով 2020 թվականի նոեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության դրույթները անցյալ տարվա դեկտեմբերից արգելափակել է Լաչինի Միջանցքը, որը հանգեցրել է ծանր մարդասիրական ճգնաժամի։ Լեռնային Ղարաբաղի 120,000 հայ ապրում է լիակատար պաշարման պայմաններում, ասել է ազգային ժողովի նախագահը։ Պատասխանելով տարածաշրջանում տևական խաղաղություն հաստատելու վերաբերյալ փորձագետների հարցերին, Ալեն Սիմոնյանը բարձր է գնահատել Ամերիկայի Միացյալ Նահանգների, Եվրամիության, Ֆրանսիայի և Գերմանիայի ջանքերը Հարավային Կովկասում խաղաղության, կայունության և անվտանգության հաստատման գործընթացում։ Հակամարտող երկրների համար ամենաբարդը կողմերին բավարարող վերջնական լուծում գտնելն է, սակայն դրանից ավելի բարդ է իրավիճակը առանց լուծման թողնելը, ինչը կարող է հանգեցնել անդառնալի հետևանքների, նշել են Լեհ գործընկերները։ Ալեն Սիմոնյանը հավաստիացրել է, որ Հայաստանը իր հարևաններից տարածքային պահանջներ չունի և շարունակելու է անել հնարավորը տարածաշրջանի անվտանգության և խաղաղության համար։ Նշվել է, որ Ադրբեջանը մերժում է խաղաղությանը ուղված բոլոր ջանքերը, անտեսում մարդու իրավունքների եվրոպական և արդարադատության միջազգային դատարանների պարտադիր որոշումները, իրականացնելով Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների բացահայտ քաղաքականություն։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն այսօր ընդունել է Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Աբաս Բադախշան Զոհուրիին, ով ավարտում է իր դիվանագիտական առաքելությունը Հայաստանում։ Ողջունելով դեսպանին, փոխվարչապետը շնորհակալություն է հայտնել նրան Հայաստանում իր առաքելությունն իրականացնելու տարիներին կատարված մեծ աշխատանքի համար և մաղթել հաջողություններ հետագա գործունեության մեջ։
Զրուցակիցները քննարկել են հայ-իրանական երկկողմ հարաբերությունների օրակարգի արդիական հարցերը, երկուստեք ընդգծելով Հայաստանի և Իրանի հարաբերությունների զարգացման առկա հնարավորություններն ու հեռանկարները։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի Հայաստանի պատվիրակության ղեկավար Սարգիս Խանդանյանը ընտրվել է խորհրդարանական վեհաժողովի ժողովրդավարության մարդու իրավունքների և հումանիտար հարցերի հանձնաժողովի փոխնախագահ, տեղեկանում են ազգային ժողովի պաշտոնական կայքից։ 2023 թվականի հունիսի 8-ին ժամը 17-ի սահմաններում Սարգսաշենի վարչական տարածքում տեղակայված ադրբեջանական մարտական դիրքերից անհայտ անձանց կողմից ազգային ատելության շարժ առիթով հրաձգային զինատեսակներից կրակոցներ են արձակվել տնամերձում աշխատող ամուսիններ, Ասկերանի շրջանի Սարուշեն գյուղի բնակիչներ Լեռնիկ Պավելի Գասպարյանի և Նարինե Սլավի Գասպարյանի ուղությամբ, սակայն վերջիններս թաքնվելու և գնդակները պատին դիպչելու շնորհիվ հանցագործությունն ավարտին չեն հասցրել, հայտում են Արցախի Հանրապետության դատախազությունից։ Նշված փաստի արդիվ Արցախի քրեական օրենսգրքի 33-ից 103-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին և 14-րդ կետերով նախատեսված հանցագործության հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Գործի մինչ դատական քրեական վարույթի օրինականության նկատմամբ հսկողությունը և դատավարական ղեկավարումն իրականացնում է Ասկերանի շրջանի դատախազությունը։ Հուլիսի 4-ին տեղական ժամանակով ժամը 12:04-ին Ներքին գործերի նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմից Հայաստան-Վրաստան սահմանային գոտու Բավրագյուղից 12 կիլոմետր հարավ-արևելք 10 կիլոմետր օջախի խորությամբ գրանցվել է 2.8 մագնիտուդով երկրաշարժ։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյան ցնցման ուժգնությունը կազմել է 3-ից 4 բալ։ Երկրաշարժը զգացվել է Շիրակի մարզի Բավրա, Ղազանչի, Թավշուտ գյուղերում 2-ից 3 բալ ուժգնությամբ։ Աուտիզմի իրազեկման ամսին ապրիլի 22-ից Աբովյան համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանի աջակցությամբ քաղաքի հայ և ռուս ժողովուրդների բարեկամության թանգարանում բացվել էր Էդվին Հովսեփյանի «Աուտիզմը դատավճիռ չէ» խորագրով անհատական ցուցահանդեսը։ Օրերս համայնքի ղեկավարն ընդունել է քաղաքում հայտնի և սիրված աուտիզմ ունեցող նկարչի նրա մայրիկին Արմենուհի Հովսեփյանին և թանգարանի տնօրեն Ժորա Հակոբյանին։ Հյուրերը ներկայացրել են մանրամասներ ցուցահանդեսի օրերի մեծ հնչեղության և քաղաքում հիանալի արձագանքի մասին։ Ժորա Հակոբյանի խոսքով թանգարանն այդ օրերին ունեցել է 790 այցելու, ովքեր եկել էին դիտելու Էդվին Հովսեփյանի գործերը, ինչպես նաև նշել, որ բազմաթիվ են եղել անդրադարձները հեռուստաընկերություններից և տարբեր լրատվամիջոցներից։ Հանդիպմանը ներկաները կարևորել են համայնքի ղեկավարի աջակցությունը ցուցահանդեսի կազմակերպման և իրազեկման հարցում, իսկ Էդվինը Էդուարդ Բաբայանին անձամբ նվիրել է ամենասիրված գործերից ջրաշուշանները։ Ջերմ ու հետաքրքիր հանդիպումը լի է եղել անակնկալներով աուտիզմ ունեցող տաղանդավոր երիտասարդի համար, անհատական հնչեղ ցուցահանդեսի 20-ամյակի, ինչպես նաև Երևանի Փանոս Թերլեմեզյանի անվան Գեղարվեստի պետական քոլեջն ավարտելու կապակցությամբ համայնքի ղեկավարը Էդվինին նվիրել է նկարչական պարագաներ, գրքել և նրա սիրելի iPhone 14 սմարթֆոնը, սեփական աշխատանքները որակով ու գեղեցիկ նկարելու նպատակով։ Կոտայքի մարզն ընդունել է 1600 ճամբարականների։ Կոտայքի մարզում գործող մանկապատանեկան և առողջարանային 6 ճամբարներում Հանքավանի Հասմիկ, Լուսաբաց, Արագած, Հեքիաթային Կիրճ, Հանքավանի Խոտոր Ջուր առողջարան հուլիսի 1-ից առաջին հերթափոխով իրենց հանգիստն են անցկացնում 7-ից 13 տարեկան շուրջ 1600 երեխաներ հանրապետության բոլոր մարզերից։ Առաջնահերթությունը տրվել է արցախյան 44-օրյա և մյուս պատերազմներում զոհված հաշմանդամությունը ստացած զինծառայողների աշխարհազորայինների, ինչպես նաև ծնողազուրկ բազմազավակ սակավապահոված ընտանիքների երեխաներին։ Մինչ ճամբարային սեզոնի մեկնարկը մարզպետ Ահարոն Սահակյանի հանձնարարությամբ աշխատակազմի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Անուշ Ղահրամանյանը և վարչության մասնագետները այցելել են ճամբարների տարածքներ և գործող բուժկետ։ Առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետի կողմից դիտարկումներ են ներկայացվել հանրապետության ճամբարականների հանգստի պայմանները մարզի ճամբարներում պատշաճ և բարձր մակարդակով կազմակերպելու նպատակով։
Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հուլիսի 3-ից 4-ին ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 41 դեպք, որից մեկը նախկինում կատարված։ Կամավոր ներկայացել է 2 հետախուզվող, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 16 պատահար, 26 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածք։ Հունիսի 26-ից հուլիսի 3-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4682 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 173 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ միջակայքում մեքենավարող 150, առանց վարորդական իրավունքի վկայականի 250 անձ, հայտնաբերվել են հաշվառման համարիչի հետ կապված 75, չամրակապված վարելու 191, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 284, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 144 իրավախախտումներ, 136 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 259 տեխնիկական զննություն չանցած, 826-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերպակալվելու բաժիններ են տարվել 99 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 7493 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 153 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 116, առանց վարորդական իրավունքի վկայականի 426 անձ, հայտնաբերվել են հաշվառման համարիչի հետ կապված 66, չամրակապված վարելու 1025, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 143 իրավախախտումներ, 329 մեքենա շահագործվել առանց ապա պայմանագրի, 1321-ը տեխնիկական զննություն չանցած, 644-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 26 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները հունիսի 26-ից հուլիսի 3-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 558 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 15 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստաբ 6 վարորդ, 8 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 162-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 16-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով։ Նման օրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Հուլիսի 1-ի երեկոյան ժամը 9-ին մոտ Կոտայքի պարեկները Երևան-Սևան ճանապարհին ծառայություն իրականացնելիս կանգնեցրել են ՎԱԶ 2114 մագնիշիմի մեքենա։ Ուղևոր Գեղարքունիքի մարզի Գագարին գյուղի բնակիչ 28-ամյա երիտասարդը թմրանյութ ապոյնի պայլու և օգտագործելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Չարենցավանի բաժին։ Անձնական խոզարկությամբ նրա պայուսակում հայտնաբերվել են պոլիէթիլենային 3 փաթեթ և 1 տուփ լցված ընդհանուր ավելի քան 40 գրամ դեղնականաչավուն զանգվածով։ Երիտասարդը հայտնել է, որ զանգվածը մարիխուանա է ձերք է բերել Telegram հավելվածի միջոցով 60,000 դրամով։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Չարենցավանի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Երևանի Կոմիտասի Պողոտա թիվ 54 կոտորակ 1 հասցեում գտնվող ավտոտնակում տեղի ունեցած պայթյունի հետևանքով փլուզվել են ավտոտնակներ, վնասվել ավտոմեքենաներ, պատուհաններ, 1 մարդ ստացել է վնասվածք։ Այս մասին նշված է փրկարար ծառայության տարածած հաղորդագրության մեջ։ Հուլիսի 3-ին ժամը 22:10-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը հազանգ է ստացվել, որ Երևան քաղաքի Կոմիտասի Պողոտայի թիվ 54 կոտորակ 1 հասցեում գտնվող ավտոտնակում տեղի է ունեցել պայթյուն կամ տուժածներ։ Պարզվել է, որ ավտոտնակում տեղի է ունեցել 20 կիլոգրամանոց հեղուկ գազի բալոնի պայթյուն, ինչի հետևանքով փլուզվել է 2 քարաշեն ավտոտնակ, վնասվել ևս 2-ը։ Վնասվել են մոտակայքում կայանած թվով 9 տրանսպորտային միջոց, 33 բնակարան և շքամուտքի պատուհաններ ու դռներ, և 2 պատշգամբի արտաքին պատ, կա տուժած։ Փրկարարները տուժածին ՀԳ ծնված 1945 թվականին պատգարակով մոտեցրել են շտապօգնության ավտոմեքենային, ով հոսպիտալացվել է այրվածքաբանության ազգային կենտրոնում, որտեղ
որտեղ վերջինիս առողջական վիճակը գնահատվել է ծանր։ Փրկարարները փլատակներում իրականացրել են որոնողական աշխատանքներ, այլ տուժած քաղաքացիներ չեն հայտնաբերվել։ Փրկարարները սահմանազատել են տարածքը, հոսանքազրկել ավտոտնակները, իրականացրել անվտանգության միջոցառումներ, շենքի մուտքերից եւ բնակարաններից հեռացրել պատուհանների ապակիների մնացորդները, ստուգել վնասված ավտոմեքենաների անվտանգությունը, վտանգավոր երկրորդային գործոններ չեն հայտնաբերվել։ Փրկարարների կողմից սահմանվել է հերթապահություն։ Հայաստանում հանդիպում են 23 տեսակի օձեր, որոնցից թունավոր են իժերի 3 տեսակները եւ անդրկովկասյան գյուրզան, տեղեկացնում են շրջակա միջավայրի նախարարությունից։ Ըստ վիճակագրական տվյալների, օձերի խայթոցների մահացությունների դեպքում մարդկանց մոտ 40%-ը մահացել է ոչ թե թույնից, այլ սարսափից։ Ոչ թունավոր օձերի խայթոցի դեպքում վերքն անհրաժեշտ է մշակել այնպես, ինչպես ցանկացած փոքր վերք։ Թունավոր օձի խայթոցի դեպքում անհրաժեշտ է սահմանափակել տուժածի շարժումները, սեղմել խայթած հատվածի շուրջը, որպեսզի արյունը դուրս հոսի վերքից։ Չի թույլատրվում խայթած վերջույթին վերքից վերև լարան դնել, խայթոցի տեղում կտրվածք անել, սառույց դնել կամ այրել, տուժածին ալկոհոլ առաջարկել տալ դեղորայք, քանի որ դրանք թույլ չեն տա ճիշտ գնահատել նրա օբյեկտիվ վիճակը։ Փրկարար ծառայությունից տեղեկացնում են, հանրապետության տարածքում ավտոճանապարհներն անցանելի են։ Հունիսի 1-ից հիմնանորոգման աշխատանքներով պայմանավորված Ալավերդի Սանահին Սարահարթ ճանապարհահատվածին գործում են երթևեկության սահմանափակումներ։ M6 միջպետական ավտոճանապարհի Վանաձոր-Բագրատաշեն հատվածի մոտ 53-րդ կիլոմետրին տեղի է ունեցել ճանապարհի հենապատի փլուզում մոտ 150 քառակուսի մետր, ինչի հետևանքով ճանապարհահատվածը միակողմանի փակ է։ Երթևեկությունը կիրականացվի Ալավերդի քաղաքով։ Ստեպան Սպինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Հիդրոթերևութաբանության և մոնիտորինգի կենտրոնից հայտնում են հանրապետության տարածքում հուլիսի 5-ին 7-ի ուշ երեկոյան 8-ից 9-ին առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, հուլիսի 6-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ, քամին արևելյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը հուլիսի 5-ից 7-ին աստիճանաբար կբարձրանա 2-ից 4 աստիճանով։